Պարոն Սուրենյանց, ինչպես կմեկնաբանեք Բելարուսի նախագահ Լուկաշենկոյի այն հայտարարությունը, որտեղ նա նշում է, որ Բելարուսի և Ռուսաստանի միութենական պետությունը կարող են միանալ հետխորհրդային այլ հանրապետություններ, և մեծ հավանականությամբ Հայաստանը, որովհետև նա ոչ մեկին պետք չէ և ինչպես տեսակ Հայաստանը գնալու տեղ չունի։ Խնդրում ձեր մեկնաբանությունը։ Նախ ուզում եմ արձանագրել, որ Լուկաշենկոն շատ կռահիկ տոնով է արտահայտվել Հայաստանի մասին և հույս ունեմ, որ մեր պետական մարմինները պատշաճ պատասխան կտան, որովհետև անկախ նրանից ինչ վիճակում է գտնվում Հայաստանը, որևէ օտար երկրի ղեկավարի մենք թույլ չպետք է տանք այդ տոնով խոսել մեր պետության մասին, առավել ևս կանխորոշել, թե ինչ պետք է անի մեր պետությունը։ Իսկ ինչ վերաբերում է նոր միության միանալ չմնա միանալու խնդրին, Հայաստանի ղեկավարությունը, քաղաքական համակարգը ամեն ինչ պետք է անեն Հայաստանի սուվերենությունը գերակա դարձնելու համար, այսինքն դա ամենաանցանկալի տարբերակը կլինի, եթե Հայաստանը մաս կազմի նոր միության, որը ըստ էության էապես սահմանափակելու է մեր ինքնիշխանությունը։ Այո, ես կողմ եմ հայ-ռուսական ռազմավարական հարաբերությունների խորասմանը, բազմաշերտ հարաբերությունների խորասմանը, բայց ես կարծում եմ, որ երկկողմ հարաբերությունների պոտենցիալը լիուլի բավարար է, որպեսզի մենք այդ խնդիրը լուծենք, և կարիք չկա, որպեսզի Հայաստանը մաս կազմի Ռուսաստան Բելարուս միությանը, որովհետև այդ դեպքում Հայաստանը սահմանափակելու է իր արտաքին քաղաքականության լրացուցիչ հնարավորությունները, ասենք արևմուտքի հետ հարաբերությունները, այլ տարածաշրջանների հետ հարաբերությունները։ Պարոն Սուրենյանց, մենք լինելով հապկանդամ դաշնակցի նկատմամբ նման արտահայտություն թույլ տալը որքանով էր պատշաճ։ Շատ գրեհիկ տոնայնությամբ է խոսել Լուկաշենկոն, բայց մյուս կողմից նաև մեր մեջ պետք է տեսնենք ընթիրը, արդյոք մեր հասարակությունը ինքներս մեզ այնպես ենք պահում կամ ինքներս մեր հանդեպ այնպիսի ինքնագնահատական ունենք, որ ուրիշներին թույլ չտանք նման ձևով մեր համար արտահայտ։ Մենք անցած 20-25 տարիներին, վերջին 3 տարիներին ցավոք սրտի մենք ոչ համարժեք ենք պահել, ինչը թույլ է տալիս տարբեր Լուկաշենկոների, տարբեր Ալիևների հանդես գալ նման ռեկավանության։ Հայաստանն արդյոք պետք է արձագանքի և ինչպիսին պետք է լինի այս պարագայում Հայաստանի արձագանքը։ Միանշանակ Հայաստանը պետք է արձագանքի, ես չեմ ասում վիրավորական տոնով, բայց պետք է Լուկաշենկոին ցույց տալ իր տեղը։ Լուկաշենկոն մի մարդ է, որ իշխանությունը ամբողջովին կախված է Կրեմլի բարեհաճությունից։ Լավ կլինի, որպես ինքը իր դարդերի մասին մտածի, իր մայրոնետային կարգավիճակի մասին մտածի և քիթը չխոթի այնպիսի հարցերի մեջ, որտեղ ինքը ընդհանրապես դերակատարություն չունի։ Սա մեկ, Հայաստանը պետք է պատասխանի Լուկաշենկոին, բայց առաջին հերթին այն շեշտադրումով, որ Հայաստանի արտաքին քաղաքական օրակարգը որոշվում է ոչ թե Լուկաշենկոյի կամ որևէ այլ մեկի կողմից, այլ Հայաստանի։